Այսպիսով 2022 թվականին Հայաստանի Հանրապետությունում արձանագրել ենք 12.6% տնտեսական աճ, որը վերջին 15 տարիների համար աննախադեպ բարձր ցուցանիշ է։ Եվ համապատասխանաբար 2022 թվականի պետական բյուջեի հարկային եկամուտները կազմել են 1 տրիլիոն 926 միլիարդ դրամ, որը ի սկզբանե պլանավորվածի նկատմամբ ավել է շուրջ 82 միլիարդ դրամով կամ 4%-ով։ Այսինքն, երբ 2021 թվականի դեկտեմբերին, եթե չեմ սխալվում, ազգային ժողովը ընդունեց պետական բյուջեն 22 թվականի եկամտային մասը պլանավորված էր 82 միլիարդ դրամով ավելի պակաս։ Այսինքն, հնդացած մենք նաև ճշգրտումներ ենք իրականացրել և փաստացի նախնական պլանը 82 միլիարդ դրամով գերակատարել ենք, բայց նաև ուզում եմ ընդգծել, որ այս ամենով 2022 թվականի բյուջետային ցուցանիշները 21 թվականի նկատմամբ հարկային եկամուտների մասով ավել է 339 միլիարդ դրամով կամ 21.4%-ով։ Այսինքն, նախորդ տարվա նկատմամբ շատ էական աճ ունենք բյուջետային ցուցանիշների, իսկ 2017 թվականի նկատմամբ 2022 թվականի բյուջեի հարկային եկամուտները ավել են 2 միլիարդ 20 միլիոն դրամով կամ 66.3%-ով, իսկ 2018 թվականի նկատմամբ 670 միլիարդ դրամով կամ 1 միլիարդ 820 միլիոն դոլարով կամ 53%-ով։ Հիմա ինչի հաշվինա տեղի ունեցել բյուջետային եկամուտների այս աճը։ Ըստ էության ես կարող եմ 3 հիմնական գործոն նշել։ Առաջինը թվարկումը ընդ որում ըստ կարևորության չէ, այլ պարզապես առաջինը տնտեսական աճի ցուցանիշներն են, երկրորդը ստվերի կրճատումը և երրորդը այն բարեփոխումները, որ Հայաստանի Հանրապետության կառավարությունը իրականացնում է։ Դրա համար կարող եմ բերել մի քանի օրինակներ, իհարկե հարգել գործընկերներ, շատ տվյալներ, որոնք հիմա պիտի ներկայացնեմ, արդեն իսկ նախկինում հրապարակելու առիթ ունեցել եմ տարբեր ֆորմատներով, բայց այս ֆորմատը պարտադրում է, որ բյուջեի ցուցանիշները նորից մանրամասն մենք արձանագրենք։ Տեսեք, բարեփոխումների և ստվերի կրճատման և տնտեսական աճի մի այսպիսի օրինակ։ Չնայած եկամտային հարկի դրույքաչափի շարունակական նվազմանը, հիշում եք, որ մենք միասին եկամտային հարկը Հայաստանի Հանրապետությունում էականորեն նվազեցրել ենք և նվազեցումը շարունակվում է, և 2021 թվականին 22% էր, 2022 թվականին 21%։ Եվ 22 թվականի նախորդ տարվա համեմատ հավաքագրվել է 63.5 միլիարդ դրամով ավելի եկամտային հարկ, ընդհանուր առմամբ 522 միլիարդ դրամ, իսկ 2018 թվականի համեմատ, երբ գործել է երաստիճան հարկային դրույքաչափ 23%, 36% և 26-ից 36%, 181.2 միլիարդ դրամով ավել կամ 53%-ով ավել եկամտային հարկ ենք մենք հավաքագրել։ Այսինքն, հարկերը իջեցրինք, բայց եկամտային հարկի հավաքագրումները 53%-ով ավելացել են։ Մեկ այդպիսի օրինակ, ևս մեկ օրինակ, 2021-22 թվականներին, ինչպես գիտեք, կառավարությունը 21.8% բաշնեմած ձեռքբերեց Զանգեզուրի պղնձամոլիբդենային կոմբինատում, և այս հանգամանքի բերումով 21 թվականից կառավարությունը մասնակցում է կոմբինատի կառավարմանը։ Իհարկե, կոմբինատը միշտ էլ Հայաստանի Հանրապետության խոշոր հարկ վճարողների տասնյակում է եղել, բայց 2022 թվականին Զանգեզուրի պղնձամոլիբդենային կոմբինատը վճարել է պատմական աննախադեպ բարձր թվով հարկեր, 145 միլիարդ 636 միլիոն դրամ։ Որպեսզի պատկերացնեք, թե սա ինչ ցուցանիշ է, ասեմ հետևյալը. 2022 թվականին վճարված հարկերը շուրջ
7 miliard դրամով ավել է, քան 2012, 13, 14, 15, 16, 17 թվականներին ԶՊՄԿ-ի վճարված բոլոր հարկերը միասին վերցրած։ Այսինքն 12 թվին ամբողջը, 13 թվին ամբողջը, 14 թվին ամբողջը, 15 թվին ամբողջը, 16 թվին ամբողջը, 17 թվին ամբողջը 7 միլիարդ դրամով ավելի պակաս է, քան միայն 2022 թվականին վճարված հարկերը։ Սա կարծում եմ շատ խոսուն ցուցանիշ է։ Այս իմաստով շատ խոսուն են նաև 2023 թվականի ապրիլին վճարված շահութահարկի տվյալները։ Ինչպես տեղյակ եք, ապրիլին շահութահարկի վճարման ժամկետն է և վճարվում է նախորդ տարվա շահութահարկը, այսինքն ոչ թե այդ ժամանակ է վճարվում, վերջին ժամկետը ապրիլին է և ավարտվում է շրջափուլը դրանով և 2023 թվականի ապրիլին, որը 2022 թվականի շահութահարկի ավարտական փուլն է, վճարվել է 165 միլիարդ դրամ շահութահարկ, որը նույնպես պատմական ռեկորդ է։ 2022 թվականի ապրիլ ամսվա ընթացքում հարկ վճարողները վճարել են 98.4 միլիարդ դրամ շահութահարկ։ Սա 22-ին են վճարել 21-ի շահութահարկից, իսկ 2018 թվականի ապրիլին 36.7 միլիարդ դրամ շահութահարկ։ Ну, ասեմ, որ շահութահարկի առյուծի բաժինը հիմնականում վճարվում է ապրիլին, որովհետև մարդիկ չեն ուզում իրենց շրջանառու միջոցները վախանեն շրջանառությունից և վերջին ամսում են վճարում։ Եվ ըստ այդմ 2023 թվականի ապրիլ ամսվա շահութահարկի ցուցանիշը 2022 թվականի ապրիլ ամսվա շահութահարկի ցուցանիշից ավել է 62.1 միլիարդ դրամով կամ 63.1%-ով։ Իսկ 2018 թվականի ապրիլ ամսվա շահութահարկի ցուցանիշը ավել է 123.8 միլիարդ դրամով կամ 337.3%-ով։ Այսինքն սա երկու բան է նշանակում, որ 330%-ով մոտավորապես մեր բիզնեսը 22 թվականին ավել շահույթ է ստացել և կամ ավել շահութահարկ է վճարել։ Այս դեպքում կարծում եմ երկուսն էլ տեղ ունեն և կարծում եմ, որ եթե մենք մեր տնտեսության բիզնեսի ներկայացուցիչների հետ խոսենք, կասեն, որ նրանք իսկապես 2022 թվականի շահույթները աննախադեպ են, բայց մյուս կողմից իհարկե ստվերի կրճատումը և նաև ինստիտուցիոնալ բարեփոխումները, որոնք նպաստել են այս պրոցեսին, նույնպես կարևոր են։ Եվ քանի որ այս տարվա ապրիլի ցուցանիշներին անդրադարձա, իհարկե կապերը, այդ տվյալները փոխկապակցված են, պիտի ասեմ, որ 2023 թվականի ապրիլ ամսին ընդհանրապես հավաքագրվել է 296.8 միլիարդ դրամ հարկային եկամուտ, որը Հայաստանի պատմության ռեկորդային ցուցանիշ է բոլոր ամիսների, այդ թվում անցած տարիների ապրիլ ամիսների համեմատ։ Հայաստանի Հանրապետությունում երբեք մեկ ամսվա ընթացքում այդքան հարկային եկամուտ չի հավաքագրվել։ Օրինակ 2022 թվականի ապրիլին հավաքագրել էինք 231.3 միլիարդ դրամ, իսկ 2018 թվականի ապրիլին 126 միլիարդ դրամ։ 2023 թվականի ապրիլ ամսվա ցուցանիշը նախորդ տարվա ապրիլից ավել է 65.5 միլիարդ դրամով կամ 28.3%-ով, իսկ 2018 թվականի ցուցանիշի նկատմամբ 170 միլիարդ դրամով կամ 134.6%-ով։ Այսինքն 18 թվականի ապրիլը և 23 թվականի ապրիլին հարկային եկամուտները կրկնապատիկից ավելացել են։ 2023 թվականի նաև առաջին 4 ամսվա հարկային եկամուտները նույնպես շատ հետաքրքիր պատկեր են ի հայտ բերում, և առաջին 4 ամիսներին Հայաստանի Հանրապետության բյուջե ավելի շատ հարկային եկամուտ է հավաքագրվել այս տարվա 4 ամիսներին։
Քան 2000, 2001, 2002, 2003, 2004, 2005, 2006, 2007, 2008, 2009, 2010 թվականներին տարվա ընթացքում։ Այսինքն ոչ թե բոլորը միասին վերցրած, այսինքն մեր 4 ամսվա տվյալով, օրինակ, այս տարիների տարեկան բյուջեն ավելի քիչ է եղել, քան այս տարվա 4 ամսվա հարկային եկամուտները, որը ի դեպ համեմատելի է 2011 թվականի տարեկան բյուջեի նկատմամբ։ Եվ այս թվերը ավելի շատ պետք չի երևի մանրամասնել, բայց կարելի է պատկերացնել, որ 2000 թվականի տարեկան բյուջեի նկատմամբ շատ մեծ առավելություն ունի այս տարվա 4 ամիսների տվյալները։ Սա այս թվերը ինչի համար եմ ասում, էլի ցույց տալու համար, որ բարեփոխումները ստվերի կրճատումը, տնտեսական ակտիվությունը իրար հետ սիներգիկ էներգիա են տալիս, եւ ուզում եմ նաեւ ընդգծել, որ էականորեն փոխվել է նաեւ իմ դիտարկմամբ խոշոր հարկատուների նկատմամբ վարվող հարկային քաղաքականությունը։ Էլի որպեսզի դինամիկայի մեծ ցույց տամ, 2023 թվականի հունվար-մարտ ժամանակահատվածում 2018 թվականի նույն ժամանակահատվածի համեմատությամբ առաջին 1000 խոշոր հարկատուններից հավաքագրվել է 113.4%-ով ավելի հարկ, այսինքն 18 թվականի առաջին 3 ամիսների համեմատ խոշոր հարկ վճարողները կրկնապատիկից ավելի հարկ են վճարել։ Սա կարևոր է, որպեսզի մենք տեսնենք, որ ոչ թե այսպես ասած փոքր տնտեսվարողներին նենք միայն հարկային դաշտերում, այլև նաև խոշորներին։ 2023 թվականի հունվար-մարտ ժամանակահատվածում 18 թվականի նույն ժամանակահատվածի համեմատությամբ առաջին խոշոր հարկատուններից հավաքագրվել է 91.6%-ով ավելի հարկ։ Այս էլ 1000 խոշոր հարկ վճարողների հետ կան ավելի խոշորները, ամենախոշորները, և նրանց պարագայում նույնպես համարյա կրկնապատկվել է նրանց վճարած հարկերը։ Իսկ էլի նույն ժամանակահատվածում 100 խոշոր հարկատուններից հավաքագրված հարկերի ընդհանուր գումարը կազմել է առաջին 1000 խոշոր հարկատուններից հավաքագրված ընդհանուր գումարի 55.7%-ը։ Այսինքն 100-ը 1000-ի կեսից շատն է տվել գումարը։ Սա ինչով է կարևոր, ցույց տալու համար, որ ինչքան փոքր է հարկատուն, թեկուզ խոշորների մեջ, նրա տեսակարար քշիրը հարկերի հավաքագրման առումով էականորեն թեթևանում է, իհարկե բառից օրինական իմաստով։ Հարգելի գործընկերներ, ուրախ եմ արձանագրել նաև, որ առաջին եռամսյակում Հայաստանի Հանրապետությունում տնտեսական բարձր աճ է գրանցվել, որովհետև համախառն ներքին արդյունքի 12.1%-անոց աճ ունենք։ Սա ոչ թե տնտեսական ակտիվության ցուցանիշն է, սա արդեն հաշվարկված համախառն ներքին արդյունքի աճն է, որը 12.1% է, իսկ ապրիլ ամսի տնտեսական ակտիվության ցուցանիշը կազմել է 12.1%, որը էլի կարևոր ցուցանիշ է, իսկ գնաճը 3.2%։ Մենք տեսնում ենք գնաճի որոշակի կայունացում, և մեր այս պահի դրությամբ, ապրիլի դրությամբ գնաճը վերադարձել է բյուջեով կանխատեսված և նախատեսված ցուցանիշներին, և մենք հույս ունենք, որ այս դինամիկան կպահպանվի։ Վերադառնալով զուտ 2022 թվականի ցուցանիշներին, ընդգծեմ, որ նախորդ տարի գործազրկությունը նվազել և կազմել է 13%, 2021 թվականի 15.5%-ի նկատմամբ, այսինքն 2.5%-ային կետով գործազրկությունը նվազել է մի տարվա ընթացքում, իսկ 18 թվի նկատմամբ արդեն նվազել է 6%-ային կետով, որովհետև 18 թվականին գործազրկությունը եղել է 19%, ընդ որում 2022 թվականի 3-րդ եռամսյակում Հայաստանում գործազրկության մակարդակը կազմել է 11.6%, որը վերջին 14 տարիների ընթացքում ամենացածր ցուցանիշն է։ Դեկտեմբերին գրանցվել է աշխատատեղերի Հայաստանի պատմության բացարձակ ռեկորդ 704.000 գրանցված աշխատատեղ,
բայց նաև ուրախ եմ արձանագրել, որ այս թիվը այլևս ակտուալ չէ։ Ինչու, որովհետև 2023 թվականի և մարտին, և ապրիլին գրանցվել են աշխատատեղերի նոր ռեկորդներ, համապատասխանաբար 706,294 և 710,150։ Սա ինչով է կարևոր նաև այս ցուցանիշը, որովհետև սովորաբար աշխատատեղերի պիկերը գրանցվում են ամեն տարվա սեպտեմբերին և դեկտեմբերին։ Եվ ըստ էության պատմության մեջ չի եղել, այսինքն ինքը աճում է, տարվա ընթացքում աճում են, պիկը գրանցվում է սեպտեմբերին և դեկտեմբերին, սովորաբար հունվարից էլի միջև սեպտեմբեր որոշակի անկում է գրանցվում և սեպտեմբերին նորից գրանցվում է, եթե պիտի գրանցվի նոր պիկը, սա նոր միտում է մեր տնտեսության մեջ, որ մենք մարտին և ապրիլին ունենում ենք նախորդ տարվա դեկտեմբերի նկատմամբ աշխատատեղերի աճ, ինչը նախկինում երբեք չի արձանագրվել, արձանագրվել է թերևս միայն 2022 թվականի։ Այսպիսով պիտի արձանագրենք, որ 2018 թվականի մայիսից ի վեր ամենավերջին տվյալներում Հայաստանում ստեղծվել է 162,161 աշխատատեղ, որը 18 թվականի ապրիլի ցուցանիշը գերազանցում է, մայիսի ցուցանիշը գերազանցում է 29.6%-ով։ 2022 թվականին միջին ամսական անվանական աշխատավարձը նախորդ տարվա նկատմամբ աճել է 15.5%-ով։ Սա շատ կարևոր ցուցանիշ է գնաճի պայմաններում, որովհետև հիշում եք, որ երբ որ և COVID-ը և հետագայում 2022 թվականի հայտնի պրոցեսները սկսվեցին, ամենամեծ վտավախություններից մեկը հենց գնաճն էր, թե ինչքանով դա սոցիալական նեգատիվ ազդեցություն կունենա, բայց մենք տեսնում ենք, որ աշխատող մարդու համար մեր քաղաքականություններով մենք կարողացել ենք գնաճը ոչ միայն այսպես կոմպենսացնել, այլև աշխատավարձի աճ ապահովել, և ֆինանսների նախարարության տրամադրված տեղեկատվության համաձայն իրական աշխատավարձը աճել է 63%-ով։ Սա ինչ է նշանակում։ Սա նշանակում է, որ եթե գնաճի ազդեցությունը զրոյացնենք, դնենք մի կողմ և տեսնենք ինչ աշխատավարձ է տեղի ունեցել, հենց դա իր աշխատավարձի իրական աճն է։ Այսինքն բացի գնաճը, որ մարդիկ իրեն ծախսերը սովորական անելով 8-6% ավելի գումար են ծախսել գնաճի բերումով, բացի սրանից ևս 63%-ով 2023-22 թվականին աշխատավարձի աճ է գրանցվել, ինչը շատ կարևոր ցուցանիշ է։ Նաև սա մեր սոցիալական քաղաքականության կարևոր բաղադրիչներից է, որտեղ գիտեք, սոցիալական քաղաքականություն ասելով մենք սովորաբար ավանդույթի ուժով հասկանում ենք նպաստ թոշակ, ինչը իհարկե կարևոր է, բայց կարծում եմ սոցիալական քաղաքականության կարևոր բաղադրիչ է նաև, թե աշխատող մարդու կյանքը ինչով է բարելավում։ Եվ եթե հիշում եք, մենք 2018 թվականին այդպես մի քաղաքականություն որդեգրեցինք, որը կարգախոսային ֆորմատով ներկայացնում ենք հետևյալ կերպ. հաղթարենք աղքատությունը աշխատանքով, այսինքն սոցիալական պրոբլեմների հաղթարման մեր բանաձևը աշխատանքն է։ Իհարկե դա չի վերաբերվում կամ մասամբ է վերաբերվում կենսաթոշակառուներին, իսկ ընդհանուր առմամբ նաև սոցիալական ոլորտում մեր քաղաքականությունները լինելու են հետևյալ կերպ, բարեփոխվելու են հետևյալ տրամաբանությամբ։ Եթե մարդը աշխատունակ է և շուկայում կա աշխատանք, ինչու պետք է պետությունը նրան վճարի սոցիալական նպաստ։ Մանավանդ, որ մենք տեսնում ենք, օրինակ, իհարկե շատ չեն այդ դեպքերը, բայց այդ դեպքերը կան։ Օրինակ, մենք Հայաստանում կարող ենք ունենալ դեպք, երբ որ մարդը ունի բնակարան, որը այսօրվա շուկայական արժեքով կարող է արժենալ $300,000, $500,000, բայց ինքը պետությունից ստանում է նպաստ։ Սա որևէ տրամաբանության մեջ չի մտնում։ Ասենք ենթադրենք, ես մի այդպիսի վիճակագրություն ժամանակին արել եմ, և ասել եմ, օրինակ, Երևանի Մաշտոցի Պողոտայում սեփական բնակարան ունեցող մարդ կա Հայաստանի Հանրապետությունում, որ սոցիալական նպաստ ստանում, և պարզվելա, որ կա։ Եվ սա իհարկե մի հարց է, որին մենք
պետք է անդրադառնան, կամ մարդիկ կան, որ 26000 դրամ նպաստ են ստանում կամ 30000 դրամ եւ ասենք ամսական 400000 վարկեն փակում, ամեն ամիս բանկերին վճարում են 200000, 400000, դեպք ունենք 700000 դրամ ամեն ամիս վարկա փակում, բայց պետությանը ասում են 30000 դրամ աջակցություն եւ սոցիալական այլ աջակցություն տրամադրեք։ Ես նկատի ունեմ սոցիալական քաղաքականության առումով մեր պատկերացումները որոշակիորեն պետք է փոխվեն։ Եվ սոցիալական քաղաքականություն ասելով մենք պիտի նկատի չունենանք միայն թոշակները եւ նպաստները, չնայած թոշակներին անդրադարձ հիմա կունենա։